Zalać? Și? Ale, aici. Բելգիական հովաշունը հատուկ հանձնարարություն է կատարում։ Բեռնատարը Հայաստանի սահմանը չի կարող հատել, մինչև մաքսային ծառայության շնագիտական կենտրոնի ծառայողական շունը չստուգի, բեռնատարում թմրանյութ կա թե ոչ։ Պետական եկամուտների կոմիտեի շնագիտական կենտրոնում հատուկ պատրաստություն անցած ծառայողական շները և կինոլոգները շուրջօրյա հսկում են ինչպես Մեղրիի, այնպես էլ Բագրատաշենի անցակետով ելումուտը։ Նախկինում նրանք գործուղվում էին Հայաստանի սահմաններ Երևանից։ Մեղրի փորձը ցույց է տվել, որ տեղում աշխատանքը ազդում է արդյունավետության վրա, եւ այդ իսկ պատճառով սեպտեմբեր ամսից մեր 4 աշխատակից 4 շան հետ միասին տեղափոխվել են շուրջօրյա աշխատանքի Բագրատաշեն մաքսային կետ։ Մաքսանենգության դեմ պայքարի վարչության շնագիտական կենտրոնի ծառայողական շները ներգրավում են միայն անհրաժեշտության դեպքում։ Ծառայողական շների աշխատանքը ավելի արդյունավետ դարձնելու համար նախապես կատարվում է վերելուցություններ եւ ռիսկերի գնահատումներ։ Դուք տեսնում եք, այսպիսի մեծ ծառայողների դեպքում ծառայողական շները չեն կարող բոլոր մեքենաները զննել։ Այդ պատճառով վերելուցության արդյունքում ավելի խոցելի եւ ավելի ռիսկային մեքենաները զննվում են ծառայողական շների կողմից։ Կոմիտեի ռազմավարական ծրագրի շրջանակում շնագիտական կենտրոնում նաև ծառայողական շների ցեղատեսակներ են բուծում։ Բագրատաշեն տեղափոխվածների մի մասը կենտրոնի առաջին սերունդներից է։ Նրանց աշխատանքի արդյունավետությունն արդեն ապացուցված է։ Ծառայողական շներով զննումը չի խոչընդոտում մաքսատան բնականոն աշխատանքը։ Բեռնատարների դեպքում զննումը միջինում տևում է մոտավորապես 5 րոպե, թեթև մարդատարների դեպքում մինչև 2 րոպե, իսկ մարդատարների դեպքում նույնպես 5 րոպե է տևում զննումը եւ բարձրացնում է արդյունավետությունը։ Բագրատաշենում է ծառայում նաև ճակը։ Երբ սահմաններն ուղևորների համար բացվեն, մեքենաների սրահները ստուգելուց բացի նա կդիմավորի եւ ստուգելուց հետո կճանապարհի ուղևորներին։ Բագրատաշեն տեղափոխված ծառայողական շները պահվում են հենց մաքսակետի տարածքում, հատուկ պայմաններով առանձնացված հատվածում։ Աշխատակիցները բոլորը բնակվում են Տաուշի մարզում, մոտակա գյուղերում, որը հեշտացնում է մեր ամենօրյա աշխատանքը, որտեղ լինում են դեպքեր, երբ որ հերթափոխը կազմված է 2 հոգուց, բայց լինում են այլ դեպքեր, երբ որ անհրաժեշտ է լինում ընդգրկել 4 կինոլոգի։ Այդ դեպքում իրենց արագ հասնելը տեղ շատ արդյունավետ է լինում։ Անհրաժեշտության դեպքում ծառայողական շները և կինոլոգները Բագրատաշենից կգործողվեն մոտ հեռավորության վրա գտնվող երկաթուղային բեռնափոխադրումների մաքսային ձևակերպումները սպասարկող Այրում Ջիլիզայի մաքսային կետ, Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։